Ուստա Մուրադ Մեկ պարավը, հինքներ մեջ աշխերքին, մեկ տղա Այդ տղեն էլա գիշերվա մեկին բուդախը մեծ մեկ թակավարի աղջկա հետ Խլուսուն վարզարդավ, ասաց մարե Հայ ես ատունը քեզի, ես թարկը դունյա կեղիմ ու կիրթամ Տղա ասաց մեր Վերև աստված ներքև իմ մութ դու ես, դու էլ կիրթաս։ Մերն լալով ասաց, ու տղեն հինքն դուս ընկավ էլ չկայնավ։ Շատ գնաց, քիչ գնաց աստված գիտա, խանդիպավ մեկ քաղքի մեջ։ Էդ են քաղաքն էր, ինչ որ էդ տղեն էն աղջկի բուդեն խմեր էր։ Տղեն էր էդ քաղքի մեջ պտոտեց ու գնաց։ Եկավ ինչ արեց, չկարցավ էդ աղջիկ կտերեր։ Կիրակի օրը, տղեն մեկ շուշաբան սարիմ տկով վար կնցներ, աղջիկ փանջարեն նստերեր։ Տեսնելու քիմին տղին ճանչեցավ, հիր սրտի մեջ ասաց, «Վոլա, էս այն տղենա, ինչ որ ընձի բուդայա տվե»։ Խանչեց վերևուց, «Տղա, տղա, մեկ դեսա աչքա»։ Տղեն մեկ աչքեց, տղեն էլ աչքելու քիմին ճանչեցավ, աղջիկ ենտեղ մաշուղ եղավ, տղին աչքեց, տղեն մաշուղ եղավ, աղջկան աչքեց, աղջիկն խարցուց, տղա, ուղիղն ասա, տեղ ունիս գիշերվան քնելու, չէ ասաց, վարի մալա, գնա ես ատիմացի հոդեն դուր զար, տղեն գնաց, տրան զանեց, Մարդըմ էլավ դուս, աղջիկն ասաց, «Էդա տղեն ներս առ մուղատ կեցիր»։ Էդ մարդըն առավ տղեն, մտավ ներս։ Թագավորի աղջիկ ինչ կերակուր որ կուտեր, էդ կերակրից տղին ճամխեց։ 40 օր տղեն էդ տեղ մնաց։ Էդ 40-ավորի մեջ ուրիշ թագավորիմ տղա, Եգավ էդ թագավորի աղջկեն ուզելու։ Դու մի ասա, աղջկա մեր, ծերած տկով ջուաբեր ճամխեր էր էդ թագավորի տղին եկեր էր։ Խանչես թագավոր աղջկան, թի արի ես ատղեն առ։ Չեմ առնիր, ասաց աղջիկ, հարվան պերես չեմ առնիր։ Հպավան կարնիսան զգամ, ասաց թագավոր խերսոտ։ Իմ առած տղին, կո էսա հոդի մեջնա, ասաց աղջիկ։ Թագավոր ասաց, կացին տղեն առան եկան։ Էդ տղեն որ բերեցին, թագավորի հարեջ, թագավորեն աղջկեն ասաց, աղջի, էդի թարգ։ Իմ նոր կա, էսա տղենա, իմ նոր չկա, էսա տղենա։ Էդ տղեն, դուս մլեցին էդ տեղեն, մեկ 40 օր 40 գիշեր է, էդ քաղքի մեջ կնիկ չմնաց, մարդ չմնաց, էդ աղջկան քարոզեցին, մուքուն չեղավ։ Թագավարի սուլթանն ասաց, «Խանչեք ծծում խեցնող պարավ, թխ կա»։ Պարավ խանչին պերեցին թագավարի կնկա հարեջ։ Կնիկն ասաց, Պարավ, կուզեմ քեզնե էսապան շինես, խոսքըմ դու խասկեցուցես իմ աղջկեն։ Սուլթան խանըմ ասաց պարավ, ես ինչ խոս խասկեցուցեմ քո աղջկեն, քո աղջիկ սեր ու սավտա եկապե, էլ կեղի որ տղիս ճոգվի։ Կլող չցավցուցեմ, պարավն էլ չկարած աղջկեն խոսքըմ խասկեցուցերեր։ Չարեն կտրավ, էլավ գնաց թագավարի մոտ, ասաց, թագավար ապրած, դու ինչի ես մտեր պերան տակ, տղե մա, մոտ եմ պան մը ուզա, ճամխա, զատանց տեղ, երթակ ուրուսի, չի կա, կու աղջիկն էլ ու մուտքը կտրա, կարնի մեկ ուրիշըմ կպրծի։ Է, ես ինչ ուզեմ, պարավ, որ տղեն երթակ ուրուսի չի կա։
Պիտ ուն աշխերքի վերջ, ասաց բարապ, խոսող մարմար քարկա, են քարկ ու զրուցա, ինչ խտար մարդ վարկացե են քարի հետև, սախ չտարցերա, ճամխա պալքի էրթա կուրուսի։ Թակավոր խանչեց տղին, ասաց, գնա աշխերքի վերջ, խոսող մարմար քարկա, են քարերուց պեր, քոշք ու սարեմ շինեմ, նոր աղջիկ կուտամ քեզի։ Տղեն դուս էլավ, գնաց աղջկե հոդի պատի տակ նստավ էլաց։ Աղջիկ կլող փանճարից խանեց, ասաց, տղա, ինչի նստեր ես կուլաս։ Է, թագավար մարմար քարկ ուզա, ես իրթամ հուստ բերեմ։ Մի լար, ասաց աղջիկ, էլի գնա քո հոդեն, աստված ողորմածա։ Ասելու քիմին տղեն էլավ գնաց, մտավ հոդի մեջ, տղեն քնավ, գիշերվան մեջ էրազ եկավ տղին, ասաց, յոթ նոր ճամբախ կերթաս, յոթ նոր վար կթմի, սիվտակ մուրուս խալիվարիմ կհանդիպես, ենի ճամխու վրեն նստուկա, ենի քեզ կասա իմալ էրթաս, իմալ չերթաս։ Տղեն հիմցավ վարերաս էր, դարցավ էլման պարկավ քնավ։ Բարի լուսն վար պացվավ վր ճաղամաթին, տղեն էլավ ընկավ ճամպախ։ Յոթն օր վար թմավ, կնաց դեմ եղավ են խալի վարուն։ Բարի լուս, ասաց պապե, ասսու բարին տղա, դու էր կերթաս։ Թակավար տրերա վր զնձիկ, խոսող մարմար քարկ ուզա, ես իմ ալ էրթամ, իմ ալ բերեմ, բալքիմ ճամբախ ընտու խանես, պապե ջան։ Եբոր իմ ալա տղա լաո, կերթաստովու պրուկ ճաչ քարըմ կա, են քարի տակ խրեղեն ծիու կյամ կա, իմ կյամ կխանես, կզանես ծովու մեջ, խրեղեն ծիմ կելի կխեցես, են քարի տակ մեկ խատել սանտր կա, մեկ հեսան, մեկ խատել արծլի, հեսան թալիզ գետին կեղի սատակար, վա ջերան մեջ չկան արպտու դեր, արծլին թալիզ դուրան կկտրի ծով, են սանտր վր թալիզ կեղի տատաշ փուշ, են քո հետև ընկնող քեզի չկան ախասիլ էր, դեմ կերթաս մարմար քարի վրեն կկայնիս, մեկ կտոր կտրելու քիմին, քարեր հուրանց հուրանց կկտրվին ու կնկնին քո հետևե, չում թակավարի սարեն կուքան, հեմա տղա լաո չվախենաս, են տեղ քո հետևեն կպորանդի, հայ հայ մարմար քար տարավ խողածին, չեղի հետևանց աչքիս, որ աչքելու քիմին կեղիս քար, չեղի աչքիս, են տեղացեն քար որ առար, էգար կերթասելման են ճաչ քարիքով, կյամ ծիու գլխուս կխանես, խրեղեն ծին կերթած ովու մեջ, կյամ կխորես քարի տակ կերթաս քո պանին։ Խալիվորն օրտղին թարի վերած, տղեն առավ ճամբախն ու կնաց։ Կնաց խասավ են քարի կուշտ, գյամ քարի տկեն խանեց, զարկեց ծովու մեջ, խրեղեն ծիմ էլավ տուս, էգավ էդ քարի մոտ կայնավ, առավ ըզ հեսան, առավ զարծլին, առավ սանտր, խեցավ ծին ու դեմ էրած մարմար քարն ու էգավ։ Շատ գնաց, քիչ գնաց, աստված գիտա, հասավ են մարմար քարիքով։ Կայնավ, զարկեց, կտարըմ քար կտրեց խնց չախ մխքարըմ, տրեց ծոցըն ու զանեց ծիու պերան տարցավ։ Քարեր հուրանց հուրանց կտրվան ու ընկան տղի հետևանց։ Սարեր քարեր, տաշտեր պորացին, խժացին, հայ խողացին մարմար քար տարավ, տարավ, տարավ ու տարավ,
Ասել քիմի, էդ քարի տեր պարավ եմ կեր։ Խեցավ ծծումըն, օցն իրաս չպուխ, առավ ծեր ու ընկավ տղի հետև։ Տղեն հեսան թալեց հետևանց, էդ կային տոշտըն կտրավ սար ու ծուար ու քար։ Պարավ սար ու ծուար ընցավ։ Տղա, ասաց, իմ ծերին դու ար պտի պրծիս։ Տղեն թալեց սանդր, թալելու քիմին էղավ տատաշ ու փուշ, պարավ էլ ման պրծնել անցեր, տղեն թալեց զարծլին, դուրան կտրավ ծով, պարավ խեցավ ծծում, տվեց վր ծովու վերեն, խասավ ծովու կես, պարավ իր տեղ պատրավ։ Տղին դարձավ, եկավ այն քարի տեղ, ինչ որ կյամ տկեն խաներ էր, կյամ ծյուկը խուց խանեց, ծին կնաց ծովու մեջ, կյամ խորեց քարի տակ ու առավ քարն եկավ։ Տղին պերեց քար, տրես թագավարի սարի հարեջ, քարերու կտոր տանք, դեռն կուկ ճամպախ կուկեն, եկան թագավարի սարի կուշտ, հիրուր վրա դխիրվան։ Թագավար խանչեց սերջի պարվում, ասաց պարավ, տղեն եկավ, իմալ ենենք։ Իմալ պտի ինես, ասաց պարավ, ճամխա անմահական խնձորի, երթա էլ չի կա։ Թագավար խանչեց տղին, ասաց, տղա անմահական խնձոր պտի պիրես, չուր չպիրես, աղջիկ չէ մի տար։ Տղեն կենատ ուս էլավ, գնաց աղջկա հոդի պատիտակ նստավ էլաց, աղջի գենասիր տվեց տղին, տղին կնաց պարկավ, կնավ էրզի մեջ տղի եկան, ասեցին, լուսուն կխանչես քո աստված, կելիս կերթաս, խաթրչու ծոր կա, էն ծորու մեջ քարըմ կա, էն քարի մոտ բուղարեմ կա, սակսան ոտ նարդիվան գիչիս ծածր, էն տեղացեն կբորաս, բորալու քիմին մեկ գազանըմ կուկա, չվախենաս, գազան քեզի բան չի ասա, քեզի կխասուցե անմախական խնձորին, կարնես կուկաս։ Տղեն խլսուն վար լուսցավ, ընկավ ճամպախ ու կնաց, շատ ու քիչ կնաց, աստված գիտա, կնաց էդ խաթրչու ծորու մոտ, էն ճոճ քարի կուշտ կայնավ, տեսավ, որ մուղարի դուր տադիկ էր, տղեն խանչեց աստված ու մտավ էդ մուղարի մեջ, էդ սակսան ու թարանչեն իջավ, իշնելու քիմին յոթ կլխեն գազան էլավ առեջ։ Հա, ասաց, խերա տղա, դու ես ատեղրանք, խեր ու շար խարվե իրար, ասաց տղեն, իմ թագավար զիկ ճամխերա, մեկ խատ անմախական խնձոր կուզա։ Հայ քու ճամխողի աչքեր քորնա, ասաց գազան, դու ես աբաբա իկիտ տղեն, դու իմ ալնկար ես վերքեր, յա պրծիս, յա չպրծիս, դարի լավ, դարի վար կլխուս տեսնենք վար քո բախտին։ Գազան որ տղին առավ վար կլխուն, բորած կարմիր խոչուն, կարմիր խոչ մեկ սհատվան մի ճամպախ զատանց պորած, ինչ ասեց, ազատող գազան, կարմիր խոչ մուխքան պախաքեզի, էսա տղեն կթալեմ քամկիտ, դու էլ խասուցաս սև խոչու քամկին, ասաց ու թալեց։ Տղեն ընկավ կարմիր խոչու քամկի վերեն, կարմիր խոչ թալեց սև խոչու քամկին, տղեն ընկավ մութ աշխար, աչքերդ խփու, ասաց սև խոչ։ Տղեն աչքեր խփուց, սև խոչն էլ թալեց սիվտակ խոչուն, տղեն ընկավ լուս աշխար, սիվտակ խոչ խարցուց տղից,
Տղա, դու էր կերթաս։ Հայ, քու ջամխողի աչքեր քորնա։ Տղա, լաո, քեզի մուխքան պախա, որ քեզի շազատանց կթալեմ։ Ջամխովերեն, ճուաչ ծուարըմ կա, իլին ճուրա։ Թի էսյան ընկար, զաթի կկուրիսիս։ Թի են յան ընկար, կնկիս լուս աշխար։ Կերթաս քո անմախական խնձուար կառնես, կտառնաս։ Որ դարձար եկար, ենտեղ ճոճքարըմ կա։ Կուգաս ենքարի կուշտ կկայնես։ Ազնահուրի խավք հմեն ժում ենքարի վերեն նստածա։ Որ խավքուն տեսար, կլող կիչուցես։ Կխնդրվիս քովեն, են քեզի կխասուցա իմ քամքին։ Ասաց ու թալեց սիվտակ խոչ։ Տղեն կնած ընկավ ծորով ընտեղ, լուս աշխար։ Տղի աչքեր որ բացվավ, պտոտավ։ Կնած մեկ հատ անմախական խնձոր քաղեց ու դարձավ եկավ են ճոճ քարի կուշտ։ Անզնահուրի խավք դայիկ էր։ Տղեն կլողի ջուցեց, խավքն ասաց խողացին, խավ քուրթևով, օծ նուր պարտով, էս ատեղրանք չկա ներկեր, դու իմ ալեկար։ Տղեն ասաց, սա պիպի տուն աստված ավիրա, որ ընձիկ ընկծուցեր ադայիկ։ Քեզնեքը խնդրեմ ազնահուր խավք, որ զիկ խասուցեց սիվտակ խոչու քամքին։ Ազնահուրի խավք տղեն առավ վրթևերուն, բերեց դրեց սիվտակ խոչու քամքին։ Սիվտակ խոչ թալեց սև խոչուն։ Սև խոչ թալեց կարմիր խոչուն։ Կարմիր խոչ թալեց գազանի գլխուն, գազան էլ տղին խասուց սաքսան վտ թարանջին։ Տղեն դուս եկավ էդ տեղեն ու եկավ խասավ թագավարի սարեն։ Տարավ անմախական խնձոր դրեց թագավարի առիջ։ Թագավար որ տեսավ, զարմացք մնաց, ասաց, «Խանչեք հիգա պարվում»։ Պարավ կտան պերեցին։ Թագավարն ասաց, «Պարավ, քուտուն քանդվի, տղեն էլ ման եկավ»։ «Բան չկա», ասաց պարավ, «Ոստա Մուրադ, եսա ուտ խարիս տարի մերերա, դխեր թա ուստա Մուրադին կտի պերա, որ քու քոշք ու սարեք շինա, նոր քու աղջիկ տուր»։ Թագավար խանչեց տղին, ասաց, «Տղա, քեզնեք ուզեմ, ուստա Մուրադ բերես, որ եսա քոշք ու սարեք շինա, նոր աղջիկ տամ քեզի»։ Տղեն էլման էլավ կնաց, աղջկե փանճարի տակ էլաց։ Աղջիկ կլող փանճարիտ խանեց դուս, սիրտ է տուր տղին։ Տղեն գնաց էլման պարկավ քնավ։ Էրզի մեջ եկան ասեցին, «Տղա, ուստա Մուրադ են ու գերեզման զանճր լուսարի կլող, քարսուն գերեզմներու մեջ խորուկա, են ու արվերև ու քար կար միր քարմա, են քար որ շրջեցիր, են ու արդոշի վրեն ուրիշ քար մել կա, են քարի վերեն կրու կա, են ու ար խաճտ ներթի որ տեղ խորու կա, փորես, զեն քար կխանես, են կրերու մեջ սիվտակ գիրմ կա, են սիվտակ գիրն որ պլուցես, հուստա Մուրադ կելի նստի, հմա չվախինաս, են տեղ կուխետ կելի կուկա»։ Խլսուն շուտ տղեն էլավ, ընկավ ճամպախ ու կնաց։ Շատ կնաց, քիչ կնաց, աստված գիտա, խասավ զանջրլու սարի կլող։ Մուրադի գերեզմնի վրեն կայնավ, կարմիր քար շրջեց մեկյան, փորեց, զեն քար խանեց, սիվտակ կրեր պլուց,
Հուստա մուրադ աչքեր ճմրելին էլավ, էլավ նստավ։ Հեյվախ ասաց, «Էս ինչ խնտարքն է իրեմ ես, տղա ինչի ես ակնից խանեցերզի»։ Է, իմ թագավար ճամխե քո հետև, վարկաս քուշքուսարեք շինես», ասաց։ Ուստա մուրադ քարի վերևի կիր կարդաց, էլավ առավ ըստղեն, գնաց վր խաչթներուն կայնավ։ Փորեց խաչթներ խանեց, խարիր տարվան խաչթներ ինչ որ մեկ ավուր խորու կեղներ։ Ուրակ զարկեց զուր մեջ կապ, տղեն էլ խաչթներ թալեց զուր քամակ ու ընկան ճամպախ։ Եկան թագավարի սարեն էլան տուս։ Թագավար խանչեց պարվում, ասաց պարավ, հիմա լենինք, տղեն ուստա մուրատն ու հուր խաչթներն էլ առավ եկավ։ «Տեղմ էլ ճամխա», ասաց պարավ, «թի ենի եկավ, ինչ կուզես ասա»։ «Արաբստան, որ շուքու մարդ կխաշի, ենտեղ քարսուն դևակա, քարսուն դևի կուշտել, քարսուն տրնով ներս մեկ աղջիկ կա, ճամխա դխեն աղջիկ առնիկա, կա քեզի, հմա գիտեմ, երթլուքի մին ոտով կլխով կկորսվի»։ Թագավար խանչեց տղին, ասաց, «տղա, կուզեմ քեզնի, Արաբստան քարսուն դևի կուշտ աղջիկըմ կա, պերես ընզիկ նուարիմ աղջիկ խալալ կենեմ քեզի»։ Տղեն տուս էլավ, հուրան-ուրան մեջից ասաց, «ես կախուն ընզիկ որ ազատող կա, խրեղեն ծինը»։ Դեմ էրած գնաց, դեմեց դեմ էն քարի մոտ կայնավ։ Են տեղացեն կյամ քարի տկեն խանեց, զարկեց ծովու մեջ, խրեղեն ծին էլավ տուս։ Տղեն իլաց, «տղա յա, ինչի կուլաս»։ ասաց ծին, «Արաբստան շոգ ու կրակ, ես ճամբախ չեմ ճանչնամ»։ «Հելի խեցիր իմ քամակ, մկա քեզ կխասուցեմ»։ Տղեն էլավ խեցավ։ Ծին ասաց, «տղա, թի սեբով էրթամ վր իմ քամկին գիրիցից շոգա, ջրի միջով կտանեմ, վար խով եղի, համա քեզի մուխքան բռնա, աչքերդ էլ ղայիմ խփու, որ չվախենաս»։ Տղեն աչքեր խփուց, խրեղեն ծին խավալամիշ եղավ, ծուբերն հեմմեն ընցավ։ Մեկ աչ խփացի խասուց տղին քարսուն դևի քյավշնի մեջ, խասուց իչուց։ Տղեն ծին թորկեց ընտեղ, գնաց դևերու սարի բոլոր պտոտավ, տեսավ որ դռներ բաց էր։ Մտավ ներս, աչքեց որ ռեզով դևեկ խուաղի մեջ քնուկ են։ Հերսուն և ին դևեն էլ շենքեց, ընցավ, գնաց մտավ աղջկա յոդի մեջ, տեսավ որ մեկ դևեն էլ կլող տրեր աղջկա չոքի վրեն քները։ Աղջիկ տղին որ տեսավ, մազեր փուշ-փուշ կայնավ, խարցուց, «տղա, ոց նուր պորտով, խավք նուր թևով, իսա տեղրանք չեր կանակա, դու իմ ալեկար, կաշվիր, կաշվիր կյանի շուտա, իսան քեսա քարսունոր քնածա, մացերա մեկ սահատ, որ հիմնան քո ճոճ կտոր, քո ակ աչ կտոր կեն»։ «Աղջի», ասաց տղեն, «ես քե հապով եմ եկեր, իմ աչքե դիպավ քո հիրես, դավեսներու ախն իմ սրտեն էլավ, էտա քո ջամալ քի թուպերան, էտա քո աչքերն ու ընկներ, քո խալխալ ծծեր ընձիկ վարեց ու իցկեց, կուզեն մկայել թողելնեն զիկ սպանեն»։ «Քաշվիր, քաշվիր, խերի քան բաղզան բաղզրուցես», ասաց աղջիկ։ «Աղջի,
Ինչի՞ եմ ալկենես։ Դու խողացին, ես խողացին։ Իսեր աստուն եղնի, զիկ թալերեմ քութոր, ճարըմ դու գտիր։ Ես ինչ ճարենեմ, մնաց կես սհատ վար դևեք հիմնան։ Տղեն շատ էլաց էդ տեղ, օր էլաց էդ աղջկա սրտի մեջ ռամ ընկավ։ Տղա ասաց, մնաց 12 դախավոր հիմնան։ Եսա դավի մուրսի տակ մեկ պալնիս եմ կա, կանաս նեշուտով խարցկես։ Տղեն վազավ խարցկեց, աղջիկն ասաց, եսա իմ քամքի հետև տուրըմ կա, բաց մտի եսա հոդի մեջ, մկա այսոն քնուց կելնին վեր, որ հելան վեր, են հարչի քնողըն հավալ կելի կերթա, են որ կնաց, վաղնել են մեկ էլ կերթա, հմալ սրով որագան մեկ չուրըմ քարսուն օր թմի, ետքն օր եկավ, մեկ օր կմնան, են մեկ էլ օր, էլման քոմով կտառնան, կգան, մկա դու քարսուն օր պդի մնաս հոդի մեջ։ Տղեն դուր փակեց մտավ նե, դավեք քարսուն էլ կլող վերցին վեր, էլան նստան, խաց ուզեցին, աղջիկ խաց բերեց, կերան, են հարչի դևեն էլավ կնաց, քարսուն օր թեմավ, քարսուն էլ կացին, աղջիկ խանչեց տղին, ասաց, դևեք կացին, արետուս։ Տղեն եկավ, աղջիկն ասաց, դու կանաս զիտանես, որ եկեր ես տանելու, կոհա խլսուն դևեք կու կան։ Աղջի, ես ունիմ խրեղենցի, կոհա դաշտ կարծա, վար քարսուն օրվան ճամպախ մի օր կու կդրա, քեզ կառնեմ քամքիս, աչք բանալ խփուցելուն կխասուցեմ տեղ։ Եբ որ իմալա, կնա խրեղենցին բեր։ Տղեն կնաց, ծին առավ եկավ, աղջիկ բացեց դևեսներու հոդեք, խաս-խաս ապրանքներ, անգին քարեր, էրին պեր, թալին վր խրեղեն ծիուն, էլան ջղթանց խեցան ու քշեցին։ Մեկ աչք թարթվեցի, թագավարի քյավշնի մեջ խասան, էտեղ ծիուց իջան։ Ծին տղին ասաց, զիկ տարիմ տեղ, նոր տարցե, արեք կացեք։ Տղեն խեցավ ծին, տարավ ծովու պռուկ, կյամ խանեց բերնեն, ծին մեկ էլ ասաց, տղա, քաշա երկու խատ մազին պոչեն, ինչ ժամանակին որ նեղ կնկիս, ես ամազեր կուտաս կրակ, ես քեզի կխասիմ։ Տղեն քաշեց երկու խատ մազ պոչեն, ծին մտավ մջ ծովուն, ինքն էլ կյամ խորեց քարի տակ ու դարձավ։ Եկավ առավ աղջիկ խասուս թագավարի սարեն, թագավար վար տիսավ աղջկին, խելք կլխուց կնաց ուշքաթա փելավ, ասաց, տղա, նոր քո պիրած ընձի խալալ, իմ աղջիկն էլ քե, տկնա քո պատրաստութեն տես։ Չուրըմ տղեն եկավ, հուստամուրատ խոսող մարմար քարերուց կոշք ու սարեն շիներ պրծիրիր։ Խանչեց հուստամուրատ տղին, տղա լաո, զիկ իրեքոր ամացեր, ես կմերիմ թեզի շուտով խասուցիր իմ տեղ, կազատվիս, վար չխասուցիր, դու էլ խդնձիկ կմերիս։ Սերչի պարավ էդ խսեն լսեց, կնաց ծծում խեցավ, օցն էրած չպուխ, կնաց ջանջլու սարի տակ, են կային դուրան սեր էրած էրած ծով։ Տղեն ուստամուրատն առավ, կնաց էդ տեղ, ծով որ տեսավ զարմացավ, ասաց, կա ու չկա սերջի պարավնը արե, էդ տեղ ծով չկիր։ Դորվեր վար կնաց, ճամբախ չկարցավ գտերեր,
Հուստա Մուրադի մեռնելու վաղտն էլ մացեր էր մեկ սահատ, որ պտի մեռներ։ Տղեն էլ խետ մեռներ։ Խանչ ես տղին, ասաց, մեկ ճար արա, զի շուտ խասուր իմ տեղ։ Են տեղացեն, տղի միտքն ընկավ խրեղենցին, որ մազ էր քաշեր էր։ Մազնի կրակ տվեց, խրեղենցին են սահաթին խասավ, առավ ուստա Մուրադին քամակ, խաշթներն էլ խետ, տղեն էլ էլավ խեցավ, աչքներդ խփուցեք, ասաց ծին, բացեք։ Խասուց դեմ ուստա Մուրադ մտավ հուր տապնի մեջ, մտնել քիմին մեռավ։ Տղեն խոխ տվեց վերին, քար կուրծեց վեր դոշին, խաչթներ հուր տեղ փորեց, խեցավ խրեղենցին, ընցավ ծով, եկավ էստեղած չուար, իջավ։ Բագեց խրեղենցի ու ճակատ, ծին դեն կնաց, տղեն եկավ դղ թագավարի սարեն։ Հասնելու քիմին կնաց թագավարի մոտ, ասաց, թագավար ապրած, քեզնի խնդիր կինեմ, որ սերչի պարավ թասլիմ են ես զիկ։ Տղեն կատխուկ ծիմ կտավ, պարվուծ ամեր կապեց ծիու պոչ, չուարս խատ չպուխ զանեց ծիու կամքին։ Իրիկուն ասաց, քեզնեք ուզեմ, որ պարվուծ ամեր մինակ խետըտ պիրես։ Կատխուկ ծին պարվու ոսկրներ սխ կրտեց, ճարտահուրտեք լցեց փոր, պանչ պանչալեն պարվու ծամեր պոչեն կող դարցավ եկավ։ Նոր տղեն հելավ հուր խարսնի սներած, քարսուն օր քարսուն գիշեր դում բու զուրնազանին, քեֆ ու ուրախութեն արեցին։ Ուստա Մուրադի շինած սարեն էլ թագավոր թասլի մերած տղին։ Ենոնք խասան ուրանց Մուրազին, ջաղամատն էլ խասնի հուր Մուրազին։